Ծրագրային ապահովման մշակման վաղ օրերին թեստավորումն ամբողջությամբ ձեռքով էր կատարվում։ Ինժեներները փորձում էին ստուգել յուրաքանչյուր ֆունկցիա, յուրաքանչյուր կոճակ, յուրաքանչյուր օգտատիրոջ հոսք մեկ առ մեկ։ Քանի որ հավելվածներն ավելի բարդ դարձան, այս մոտեցումը դարձավ անկայուն։ Թեստավորման ավտոմատացումը մոտեցում է, որը վերափոխել է ծրագրային ապահովման որակի ռազմավարությունը։ Այսօր ձեր ուշադրությանն ենք ուզում ներկայացնել մեր համապարփակ թեստային ավտոմատացման 6-ամսյա դասընթացը, որտեղ դուք կտիրապետեք այն հմտություններին, որոնք այսօր մեծ պահանջարկ են վարում տեխնոլոգիական ոլորտում։ Բարև ձեզ։ Ես Սարգիսն եմ։ Ունեմ ավելի քան 15 տարվա աշխատանքային փորձ որակի վերահսկման և ծրագրային ապահովման ավտոմատացման ոլորտում։ Աշխատել եմ մի շարք միջազգային կազմակերպություններում, ինչպիսիք են Workfront-ը, Auctionata-ն, Pixart-ը, Line Technology-ն։ 6 ամիսների ընթացքում ես կկիսվեմ իմ փորձով, կաջակցեմ ձեզ թեստավորման ավտոմատացման ձեր նախագծերում։ Ինչպես եք պատկերացնում թեստավորումը։ Եթե դուք կարծում եք, որ թեստավորումը ժամեր տևող, կրկնվող թեստային դեպքերի իրականացում է, ապա ուզում եմ ասել, որ կա ավելի լավ ու արդյունավետ տարբերակ։ Ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ պատշաճ թեստավորման ավտոմատացում իրականացնող կազմակերպություններում ունենում են 85% թեստավորման ժամանակի նվազեցում, 70% ռիլիզից հետո թերությունների նվազում, 65%-ով բարելավում թիմի բարոյական վիճակի։ Սա միայն արդյունավետության մասին չէ, այն վերաբերում է ավելի լավ ծրագրային ապահովման ստեղծմանը։ Այժմ խոսենք դասընթացի մասին։ Հաջորդ 6 ամիսների ընթացքում դուք կծանոթանաք ավտոմատացման ինժեների աշխատանքի ամբողջական ցիկլին։ Մեր դասընթացը համատեղում է Java-ի վրա հիմնված թեստավորումը Selenium WebDriver-ի հետ, REST Assured API թեստավորման համար և Playwright ժամանակակից վեբ ավտոմատացման համար, տրամադրելով ամբողջական գործիքակազմ ժամանակակից ավտոմատացման ինժեների համար։ Դասընթացը սկսվում է Java հիմունքներից, անցնում է API թեստավորմանը և ավարտվում ամբողջական վեբ ավտոմատացման տեխնոլոգիաներով։ Դուք կսովորեք ոչ միայն գործիքները, այլև ամբողջական ավտոմատացման ֆրեյմվորքերի նախագծում և իրականացում։ Այս դասընթացի ավարտին դուք կկարողանաք նախագծել, իրականացնել և պահպանել ավտոմատացման թեստավորման ամուր համակարգեր, որոնք կարող են խնայել ձեր կազմակերպության հազարավոր ժամեր և էականորեն բարելավել ծրագրային ապահովման որակը։ Այժմ անդրադառնանք դասընթացի մոդուլներին։ Եկեք ուսումնասիրենք մեր դասընթացի հիմնական բաժինները։ Առաջին բաժին՝ Java-ի հիմունքներ։ Մենք կսկսենք Java-ի հիմնարար հասկացություններով, ներառյալ օբյեկտային կողմնորոշված ծրագրավորումը, ժառանգումը, պոլիմորֆիզմը, աբստրակցիան և ինտերֆեյսները։ Կսովորենք նաև տվյալների կառուցվածքներ և Git-ի հիմունքներ։ Երկրորդ բաժնում կծանոթանանք API-ներին և API թեստավորմանը։ Այս բաժնում մենք կխորանանք RESTful API-ների մեջ, հասկանալով նրանց ճարտարապետական սկզբունքները, HTTP մեթոդները և թեստավորման մարտահրավերները։ Դուք կտիրապետեք REST Assured framework-ին, API հարցումների արձագանքների վավերացման և թեստավորմանը, առանց որի մենք չենք կարողանա ստեղծել արդյունավետ և ժամանակակից UI ավտոմատացման համակարգ։ Երրորդ բաժնում մենք կանդրադառնանք WebDriver-ին։ Selenium WebDriver-ը կդառնա ձեր առաջին գործիքը վեբ ավտոմատացման համար։ Մենք կսովորենք էլեմենտների որոնման ռազմավարություններ, փոխազդեցություններ վեբ էլեմենտների հետ, սպասման ռազմավարություններ և բրաուզերների գործողություններ։ Կնախագծենք նաև ամբողջական Page Object Model Framework, կծանոթանանք Page Factory և Loadable Component գործառույթներին, ինչպես նաև կինտեգրենք այն CI/CD համակարգում։ Հաջորդ մոդուլը Playwright թեստավորման ավտոմատացումն է։ Մենք կուսումնասիրենք Playwright-ը, Microsoft-ի ժամանակակից ավտոմատացման framework-ը TypeScript ծրագրավորման լեզվով։ Այն առաջարկում է բացառիկ արագություն, բազմաբրաուզերային աջակցություն և մի շարք գործիքներ, որոնք դարձնում են թեստավորումը ավելի արդյունավետ։ Դուք կսովորեք բարդ թեստավորման տեխնիկաներ, տեսողական թեստավորում, մասշտաբավորման ռազմավարություններ։ Եկեք միասին անցնենք գործիքների խորը վերլուծությանը։ Տեսնենք ավելի մանրամասն, թե ինչպես է յուրաքանչյուր գործիք օգտագործվում մեր ամբողջական ավտոմատացման ռազմավարության մեջ։ Java և թեստավորման հիմունքներ։ Java-ն ապահովում է մեր հիմքը, որի վրա կկառուցենք մեր ամբողջ ավտոմատացման ֆրեյմվորքը։ OOP-ի սկզբունքները, ինչպիսիք են ժառանգումը, պոլիմորֆիզմը, թույլ են տալիս ստեղծել վերաօգտագործելի և պահպանվող թեստային կոդ։ Դուք կսովորեք նաև Git-ի հիմունքները կոդի արդյունավետ կառավարման համար։ REST Assured-ը framework է, որը նախատեսված է API թեստավորման համար։ Դուք կսովորեք հարցումների կատարում, պատասխանների վավերացում, նույնականացում գործընթացների և բարդ API սցենարների թեստավորում։ Այս հմտությունները կարևոր են ժամանակակից միկրոսերվերային ճարտարապետության մեջ նաև։ Selenium WebDriver-ը ավտոմատացման ոլորտի հիմնական գործիքներից է, որը թույլ է տալիս ավտոմատացնել բրաուզերի գործողությունները։ Մենք կուսումնասիրենք էլեմենտների որոնման ռազմավարություններից սկսած մինչև բարդ փոխազդեցություններ և ֆրեյմվորքի նախագծում։ Կսովորենք նաև Docker-ի և Selenium Grid-ի միջոցով զուգահեռ թեստերի կատարում։ Playwright-ը հանդիսանում է հաջորդ սերնդի ավտոմատացման գործիք, որը առաջարկում է ներկառուցված սպասման մեխանիզմներ, ավելի արագ թեստերի գործարկում եւ ավելի պակաս խնամք պահանջող թեստեր։ Դուք կսովորեք TypeScript-ով գրել թեստեր, որոնք աշխատում են Chrome, Firefox եւ Safari բրաուզերներով օգտագործելով նույն կոդը։ Այս դասընթացը կենտրոնանում է գործնականի վրա։ Դուք կաշխատեք իրական աշխարհի նախագծերի ավտոմատացման ստեղծման վրա, ներառյալ ամբողջական API թեստավորման ֆրեյմվորք REST Assured-ով, ամբողջական UI թեստավորման ֆրեյմվորք Selenium WebDriver-ով, CI/CD pipeline-ներ GitHub Actions-ի կամ Jenkins-ի միջոցով, cross-browser եւ cross-սարքային թեստավորման լուծումներ, API եւ UI թեստավորման ինտեգրացիա, զուգահեռ թեստերի գործարկում Docker միջավայրում, Selenium Grid-ի միջոցով։ Թեստավորման ավտոմատացման ինժեներիան ոչ միայն հմտություն է, այլ նաև կարիերայի խթանիչ։ Ավտոմատացման ինժեներների պահանջարկը շարունակում է աճել, հատկապես նրանց համար, ովքեր կարող են աշխատել թեստային ավտոմատացման գործիքների լայն սպեկտրի հետ։ Թեստային ավտոմատացման ինժեներների աշխատանքի հայտարարությունները միշտ արդի են մնում շուկայում։ Մեր 6-ամսյա դասընթացը սկսվում է ապրիլին։ Գրանցումները արդեն բաց են, տեղերը սահմանափակ։ Գրանցումների համար կարող եք այցելել pixartacademy.am վեբկայք։